Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակը շնորհակալ է էներգետիկայի նախարար Արմեն Մովսիսյանին Գույք Պարտքի դիմաց գործարքի մանրամասների համար։ Գրասենյակի նոր հաղորդագրության մեջ նշվում է Գույք Պարտքի դիմաց համաձայնագրի բանակցությունները վարվում էին հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի շրջանակներում, որի համանախագահներն այն տարիներին Սերժ Սարգսյանը և Իլյա Գլեբանովն էին։ Արմեն Մովսիսյանը որպես էներգետիկայի նախարար գործընթացի առանցքային մասնակից է եղել էներգետիկ ակտիվների մասով։ Պայմանավորվածությունների վերջնական արդյունքները զեկուցվել են Հայաստանի և Ռուսաստանի նախագահներին հավանություն ստանալու համար։ Ի դեպ, Ռոբերտ Քոչարյանը մինչև հիմա էլ համարում է, որ համաձայնագիրը լավն էր ու փող շահավետ։ Դատելով հարցազրույցից, Մովսիսյանը ժամանակի ընթացքում վերաիմաստավորել է իր կատարած աշխատանքի գնահատականը և իր անձնական նպաստն այդ համաձայնագրի կայացման գործում։ Ինչ արած, երբեմն մարդկանց հետ այդպես էլ է պատահում, ասված է հաղորդագրության մեջ։ Տպավորությունն այնպիսին է, որ նախարարը շփոթել է 2002 և 2006 թվականների համաձայնագրերի բաղադրիչները։ Տպավորություն կա, որ Մովսիսյանը չի կարդացել ոչ Ռոբերտ Քոչերանի վերջին հարցազրույցը, ոչ էլ Գազպրոմի հետ վերջին համաձայնագիրը։ Իսկ եթե կարդացել է, ապա ոչինչ չի հասկացել։ Ակնհայտ է, որ նա լրջորեն խճճվել է։ Ափսոսում ենք, որ ստիպված ենք բացատրել նախարարին մի բան, որը գրված է սևով սպիտակին և հրապարակված է երկու լեզվով։ Հիշողության ընտրողականությունը նենգ բան է, կարող է շփոթել դարպասները և ինքնագոլի հեղինակ դառնալ։ Հաղորդագրության մեջ կարճ անդրադարձ կա նաև կրթության և գիտության նախարարի հայտարարություններին։ Պետական գործ չի հիշատակի մասին քաղաքական գործիչների հոգացությունը պետք է առաջին հերթին դրսևորվի ոչ թե այցելություններով նրա շիրիմին, այլ իր քաղաքական ժառանգության հանդեպ հոգատար վերաբերմունքով։ Ծավալված բանավեճի էությունն այն է, որ առանձին պաշտոնյաներ ձգտելով արդարացնել այսօրվա խնդիրները փորձում են վերագնահատել նախորդ իշխանության տնտեսական քաղաքականության արդյունքները, որտեղ նաև ձեռքբերումներ կան։ Ցավոք, այդ ձեռքբերումներն այսօր պետք է պաշտպանել նաև այն երիտասարդ հանրապետականների ոտնձգություններից, որոնց կարիերան սկսվել է Անդրանիկ Մարգարյանի օրոք և նրա շնորհիվ։ Այսպես է ավարտվում հաղորդագրությունը։ Կարեն Մանգասարյան, Երկիրն այսօր։